Through the Amazon, all was chaos and mythic revelation of saturation. What is end? End is a pressure variant. It's not foolish to me. It's not so cold. It seems unscientific. Senti, eh, guarda, senza la velocità, è un tipo che...
Thank you.
ժամանակ շարված է բարթակները։ Ելը չեն դեդը, ռեսերվ, մեջը հաստա։ Ռամիկ, եթե նկարում չունեք դեռ։ Ամենով նկարվեցի։
թունել ճում։ Բաբախում են սրտերը գրքից, էլի մի սիրեկան խապեց քեզ, փախավ, գիրքը բարերում ու սրճարաններում, գիրքը փողոցում ու այգիներում, գիրքը, որ ձևական է հաճախ, բայց բոլորը փնտրում են գիրք։ Մի անգամ սիրարվեցիր, արդեն վտանգի մեջ ես, մի կրքոտ գիշեր անձամբ հետ անցկացրիր, ու այն ինչ քեզ պետք էր, գիրքն էր, գիրքը նրա գրքի մեջ։ Գիրք Նյու Յորքում, Մոսկվայում, գիրք Հոնկոնգում ու Տոկիոյում, գիրք Փարիզում ու Բանկոկում, Երևանում և Սևանում, բայց շատերը չունեն և ոչ մի գիրք։ Գիրք, որ հնչում է ռադիոյով, գիրք, որ կարդում ես թերթերում, գիրք, որ քարոզվում է եկեղեցում, գիրք, որ կարող ես տեսնել դպրոցի բակում, գիրք, երբ միայնակ պառկած ես անկողնում, անջատում ես լույսը, գիշերվա կեսն է, ինչ որ բան այն չէ, գիրք չկա, ինչպես ապրեմ ես առանց գրքի, ինձ պետք է գիրք, քեզ պետք է գիրք, նույնիսկ վարչապետին պետք է գիրք, բոլորին, ում ես գիտեմ, պետք է գիրք, շատերը կան, որ մեռնում են կամ սպանում են գրքի համար, բայց չեն խոստովանում, որ իրենց պետք է գիրք, իսկ շատերն էլ վախենում են գրքից, այո, գիրք, մենք տենչում ենք գիրք։